շարունակի վերականգնողական, այդպես տրամադրությունը էլի բարձր, հույս ունենալով, որ էլի նորմալ կլինի, ամեն ինչ բնական ունենով կգնա, ձեռքը ոտքը շարժելով, ոտքը կվերադառնա տուն։ Ինչ են ասում գերմանացի բժիշկները։ Ես հաստատությունները նայել եմ, նրանք էլ որոշակի տոկոս այն հարաբերությամբ չեմ կարող ասել կոնկրետ քանի տոկոսով կվերականգնվի, որտեղ նոր է գնացել, ասում եմ, երբ որ դեռ 20 օր էր անցել, 20 օրից հետո մենք այդ կատ ռենգենները ամբողջ հաստատությունները ուղարկել ենք, որ այսօր հասնելուն պես կլինիկան նորից կհետազոտի, կուսումնասիրի, մի քանի օր հետո նոր պարզ կդառնա։ Համապատասխան